Իշխանատորի դպրոցական շենքի դահլիճում կրկին քննարկումներ ու բացատրական աշխատանքներ են։ Դահլիճի անշուք պատերի նման անփոփոխ է գյուղատնտեսության ոլորտի իրական պատկերը։ Իհարկե, գյուղնախարար Անդրանիկ Խաչատրյանը մեղավորներ փնտրելու համար չէր Իշխանաձորում խորհրդակցություն հրավիրել, բայց իրավիճակը համապատասխան գնահատականի արժանացնելը ամեն դեպքում կարևոր է։ Զարգացման լայն հնարավորություններ ունեցող շրջանում եղանակից ու վնասատուներից բացի ցանկալի արդյունքի հասնելու հարցում խանգարում է անտարբերությունը, մասնագիտական ունակությունների պակասը։ Համանքները սպասարկող գյուղատնտեսների համար գյուղատնտեսության փոխնախարարը մասնագիտական գրականության հերթական քանակն է ապահովում, գրքերից բացի բրոշուրներ են տրամադրվում։ Ամեն դեպքում, սակայն, ինչ տեսական գործնական մասն է կարևոր, կառանացան աշխատանքները շրջանում արդեն մեկնարկել են։ Նախապատրաստական ու ընթացիկ աշխատանքների մասին ընդհանուր պատկերացումը տալիս է շրջվարչակազմի գյուղբաժնի վարիչը։ 2014 թվականին աշխատանքի շրջանում կատարվել է 10400 հեկտար աշնանացան մշակաբույսերի ցանց, որից 4450 հեկտարը ծորեն և 5950 հեկտար գարի։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գյուղաջակցության հիմնադրամից ստացել ենք 84000 լիտր դիզվառելիք սուցիդավորված, 1 լիտրը 350 դրամով։ Նախատեսում է գարանացանի արդյունքները աշխատանքները հասցնել մոտ 5000 հեկտարի։ Այսօրերին շրջանի հողագործները զբաղված են նաև պայքարի միջոցառումներով, հակառակ դեպքում մկնանման կրծողներից ու գնայուկ բզեզներից դաշտերը փրկել չի հաջողվի։ Պայքարը ժամանակին պետք է իրականացնել նաև մոլախոտերի դեմ։ Անհրաժեշտ պայմանները կարծես թե բնության կողմից ապահովված են՝ խոնավությունը, ջերմությունը, ընդհանուր տեղումների քանակը եւ այլ եւ այլ։ Մեզ մնում է ուղղակի հետեւողական աշխատանք իրականացնել, որպեսզի կարողանանք ցանքսերը այն նշեց, որ կա վարակվածության աստիճան, պետք է պայքարը իրականացնել, ժողովուրդ պետք է քարոզել, որ պիտի պայքարել վնասատուների դեմ, որովհետև եթե համատարած սկսի շարունակվել, մենք խնդիրներ ենք ունենալու։ Համայնքապետերին քաղավիացիայի վարչության ներկայացուցիչները ներկայացել են առաջարկով, հիմքում ավիացիայի միջոցով դաշտերի համակարգված ծրսկումն է։ Ամերիկյան ինքնաթիռը, երկու ինքնաթիռ, արտադրողականությունը 1 րոպե 1 հեկտար ծրսկումը։ Եթե համատը մենք ծախսերի հետ, ծախսերը տրակտորով կատարած ծախսերի հետ համարյա կեսն է լավ, կեսից էլ պակասադառնում։ Դա հարմարա, բոլորս էլ գիտեք, ինչքան ծախսը քիչ, այնքան ռասմա օգտու շատ։ Հիմա մեր հիմնական նպատակն է, որպեսզի այդ երկու ինքնաթիռները օգտագործենք գյուղատնտեսական աշխատանքների կատարման համար։ Համակի պատասխանատուները սպառիչ պատասխաններ են ստացել աշխատանքների հետագա կազմակերպման, թունաքիմիկատների ձեռքբերման մասով։ Հետաքրքրվել են նաև այս հարցում պետական միջամտության հնարավորությունից։ Աջակցության նոր մեխանիզմները քննարկման փուլում են, սակայն հողօգտագործողները շարունակում են խախտել պետության հետ պայմանավորվածությունը, նշել է գյուղատնտեսության նախարարը։ Անդրանիկ Խաչատրյանը պահանջել է նաև հետևողական լինել գառնանացանի աշխատանքներում, խոսել հողի հանդեպ վերաբերմունքից, ընդգծել սեփցելի արդյունավետությունը։ Գյուղատնտեսության ու քաղաքացիական վարչության պատասխանատուները եղել են նաև դաշտերում, գնահատել վնասատուների դեմ պայքարում ավիացիայի օգտագործման հնարավորությունը։ Առաջիկա օրերը համապատասխան աշխատանքները համակարգելու ժամանակաշրջանն է։ Սամվել Բալայան, Մեոժան Մարտիրոսյան, օր